վարչապետը շտեղա։ Առաջին անելիքը օրինակ Արցախը ճանաչելը, Արցախի անկախությունը ճանաչելը, օրինակ մոբիլիզացիա հայտարարելը։ Ի վերջո այսօր կան ռուս խաղաղապահներ այնտեղ, իրանց թվականակը բավարար չի դիմադրելու համար, բայց Մոսկվային դա տալիս է լծակ, որպիսի Մոսկվան իր ամբողջ քաղաքական ճնշումը իրագործի Բաքվի վրա։ Դե թո ինքնաթիռ նստի, թռնի Մոսկվա ու խոսի, պահանջի, չգիտեմ։ Հիմա առավոտից իրիգուն էս իրավիճակը 10 վայրկյան առաջ չսկսեց, փոխանակ զբաղվեն իրանց իսկ այդ ապուշ իրանց ոտներին գցած ընտրություններով, պետքա զբաղվեն Հայաստանի 100,000 քաղաքացիներով, 100,000-ից ավելի քաղաքացի կա այնտեղ։ ՊՆ-ն ժամը 2-ին Սուրեն Պապիկյանի գլխավորությամբ տեսել եք ինչ հայտարարություն է արել։ Հայտարել է, որ Հայաստանի Հանրապետության սահմաններին ամեն ինչ հանգիստ է։ Ասել է, թե ժողովուրդ ջան, իրենց թողեք ցեղասպանեն, իրենք մեր հետ կապ չունեն, կարևորը մեր սահմաններին ամեն ինչ հանգիստ է։ Դուք կապ հաստատել եք հարազատների հետ։ Կարողացել եմ, մի մասի հետ կարողացել եմ կապ հաստատել, մի մասի հետ չեմ կարողացել։ Նրանք, ովքեր զինվորական են, բնականաբար չեմ էլ փորձել զանգել։ Չի լինում այդպիսի բան, որ 8 միլիոնանոց պետությունը 120,000 բնակչությանը պատերազմ հայտարի։ Սա պատերազմ չէ, սա ցեղասպանություն է։ Եվ եթե այսօր, հենց հիմա Նիկոլ Փաշինյանը չի կանխում, էլ դարեր հետո չքնակ թալիատների եւ ենվերների մասին պատմեք, Նիկոլ Փաշինյանը այս պահին ցեղասպանում է Արցախը։ Եթե նա չի կանգնեցնում, ամեն ինչ արել է, որ հասնի այսօրվան, ամեն ինչ արվել է, որ վիճակը հասնի ցեղասպանության։ Հենց հիմա, եթե նա ոչինչ չի ձեռնարկում, ոչինչ չի անում այդ ցեղասպանությունը կանգնեցնելու, իմացեք, որ դա նրա սրտով է, նրա ձեռքով է արվում այս ամեն ինչը։